Բնակչությունը որպես ազգային սոցիալիստական ժողովրդավարական ուժ բնականաբար ունի ստանդարտներ, ինչպես որ շատ աշխարհի շատ այլ երկրներում այսպիսի աշխարհայացք ունեցող քաղաքական ուժերը ունեն իրենց մոտեցումները, անկախ նրանից ինչ իշխանությունը։ Այսինքն, եթե մենք խոսում ենք պետության ակտիվ դերակատարության մասին տնտեսական կյանքում, սա կապ չունի ինչ իշխանություն է։ Պետությունը պետք է դեմս կառավարության ակտիվորեն միջամտի տնտեսությանը, ի տարբերություն լիբերալների կամ ազատականների, ովքեր պետության դերը փոքրացնում են, հեռացնում են եւ այլն։ Դա նշանակում է նաեւ մնացած բոլոր ուղղություններով տնտեսական քաղաքականության ակնկալվում է, որ այս ծրագրին համապատասխան պետք է կառավարությունը թե աշխատատեղերի ստեղծման համար կրի ուղիղ պատասխանատվություն, թե սոցիալական կյանքի ապահովման համար կրթությունից սկսած, կենսաթոշակով ավարտած, այսինքն սա կառավարության ակտիվ դերակատարության մասին է խոսում։ Երկրորդ կարևորը, այն ինչ որ ասում է դաշնակցություն, առաջարկում է դաշնակցություն, այո, եւ առաջարկել է միշտ։ Երկրորդ կարևոր հանգամանքը, դա պարլամենտական երկրին հարիր նոր կառավարման համակարգի ստեղծումն է։ Տեսեք, մենք 15 թվականին ունեցանք սահմանադրական փոփոխությունները, բայց ցավոք առ այսօր դեռ չունենք դրա ամբողջությամբ լիարժեք ապահովող օրենսդրությունը։ Այլ կերպ ասած, օրենսդրական բարեփոխումներ, որոնք կբերեն մի կողմից սուպեր վարչապետական համակարգի վերացմանը, իսկապես պարլամենտական երկրի ստեղծմանը, նախարարների անհատական պատասխանատվության ինստիտուտի ներդրմանը, կաբինետի հաշվետվողականության բարձրացմանը, թե պարլամենտի, թե հանրության առաջ, եւ կոնկրետ չափվող ցուցանիշներով հաշվետվողականության։ Երրորդը տեղական ինքնակառավարման համակարգի դերի արժևորումն է, որովհետեւ այն, ինչ մենք ունեցել ենք եւ այսօր էլ ունենք որպես տեղական ինքնակառավարման մարմին, ինքը բացարձակ որևէ օգտակար դեր չի խաղում։ Տեղական ինքնակառավարման մարմինները պետք է ուժեղանան, պետք է ապակենտրոնացումը կառավարման ներթափանցի նաև երկրի ներսում։ Հակառակ դեպքում մենք ունենում ենք կենտրոնական իշխանություն, որը թելադրում է տեղական ինքնակառավարման մարմիններին, իսկ տեղական ինքնակառավարման մարմիններն էլ, չունենալով անհրաժեշտ ֆինանսական ռեսուրսներ, կարողություններ, մշտապես գտնվում են կենտրոնական իշխանության ճնշման տակ։ Սա պետք է փոխվի։ Ընդ որում, լուրջ վերանայման կարիք ունի ներկայումս այսպես նախորդ կառավարությունների ժամանակ ընթացող համայնքների խոշորացման ծրագիրը, որովհետև շատ բնակավայրերում սա իր արդյունավետությունը չի փաստել։ Եվ բայց նոր է ներդրվում։